Հայկական զինանոցում առկա են բոլոր հնարավոր գերճշգրիտ հեռահար միջոցները հակառակորդին լրացնելու և մարտական առաջադրանքը գերազանց կատարելու համար։ Ընդ որում ոչ միայն նախկին, այլ նաև վերջերս այս օրերի ընթացքում ձեռք բերածը, որը այլևս հակառակորդինը չէ, գտնվում է մեր տիրապետության տակ, և մեր ստորաբաժանումները շուտով այս տեխնիկայով կպատասխանեն հակառակորդին և կպատժեն։ Գնդասը վերցրեցինք իշանք ներքև, տեսանք արդեն խրամատիպան են, խրամովը մոտ են, ճամփին են։ Դումում դեղեց արդեն սկսեցին կրակել բրեքները, հետո ուրսնանք պախան, վաշտեն մատար, պարոն կապիտանը, նրնական հետի ողգնությամ կանգնեսես տեխնիկան, երեքն էլ կանգնեսեցին։ Մեր նպատակը այն մենակ հակառակորդի զրահած տեխնիկան խոցելը չէր, մենք պատրաստենք հակառակորդի զրահած տեխնիկան նաև արգրավել։ Նել ենք բերելու, ինչքան եկավ ենք բերել մենք, ինչքան հնարություն եղավ մի բան վերցնելու, ապա մենք վերցնելու։ Տեխնիկան բարտականին պատրաստ չի, բայց ուղարկում են մարդը։ Եվ այն կարգի թերությունները, որ տա տեղում լուծել է թերությունները, բայց չեն արել։ Ու ուղարկել են մեզ պատարկային տվել։ Եկա ինչ համապատասխան մի հատ բալոն եմ վերցրել, այդ նույնը, այդ խփացի մոտինը, ամենջապես խոտ ենք տվել, բերել ենք Մերյանը։ Հայտնաբերել ենք վրազ, զենք զինամթերքս վերցրել եմ, եկել եմ օգնության, վաշտի օգնության, եկել եմ հելել խմբի գլուխը, ուրեմն գարանտամետով խփել եմ։